Տեսանյութը պատրաստվել է աջակցություն Սահմանադրական դատարանի ինստիտուցիոնալ բարեփոխումներին ծրագրի շրջանակում։ Սահմանադրական դատարանը 2024 թվականի հոկտեմբերի 1-ին տրմված նիստում գրավոր ընթացակարգով քննեց Արտակ Զեյնալյանի դիմումի հիման վրա Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասի սահմանադրությանը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ գործը։ Երևանի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանը քննելով ընդդեմ Գայանե Արուստամյանի երրորդ անձ Մարինա Պողոսյան զրպարտող տեղեկությունը հերքելուն պարտավորեցնելու եւ փոխհատուցում բռնագանձելու պահանջների մասին Արտակ Զեյնալյանի հայցը 2020 թվականի դեկտեմբերի 18-ին վճռել է Արտակ Հայկազի Զեյնալյանի հայցը բավարարել մասնակի, Գայանե Արուստամյանից հօգուտ Արտակ Հայկազի Զեյնալյանի բռնագանձել 100,000 դրամ որպես զրպարտության համար փոխհատուցման գումար, իսկ մնացած մասով հայցը մերժել։ Արտակ Զեյնալյանը դատարանի այս վճռի հայցի մերժված մասի դեմ բողոք է ներկայացրել վերաքննիչ քաղաքացիական դատարան, որը քննելով 2021 թվականի մայիսի 21-ին որոշել է ընդհանուր իրավասության դատարանի վճիռը մասնակի հայցը մերժելու մասով բեկանել եւ գործն ուղարկել նույն դատարան նշված ծավալով նոր քննության։ Դատարանը քննելով գործը 2022 թվականի հոկտեմբերի 18-ին վճռել է հայցը մերժել, նշելով, որ Մարինա Պողոսյան օգտատիրոջ երրորդ անձի լրատվական գործունեությամբ զբաղվելու փաստ չի ներկայացվել, ուստի նրան 1087.1 հոդվածի 8-րդ կետի առաջին ենթակետով նախատեսված միջոցը կատարելու պարտականություն չի կարող վերապահվել։ Իր հերթին վերաքննիչ քաղաքացիական դատարանը քննելով դատարանի այս վճռի դեմ Արտակ Զեյնալյանի բողոքը որոշել է այն բավարարել մասնակի բեկանել Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կայացրած վճիռը եւ այն փոփոխել հետեւյալ կերպ։ Արտակ Հայկազի Զեյնալյանի հայցն ընդդեմ Գայանե Արուստամյանի երրորդ անձ Մարինա Պողոսյանի զրպարտող տեղեկությունը հերքելուն պարտավորեցնելու եւ փոխհատուցում բռնագանձելու պահանջների մասին բավարարել մասնակի Գայանե Արուստամյանից հօգուտ Արտակ Զեյնալյանի բռնագանձել 500,000 դրամ որպես զրպարտության համար փոխհատուցման գումար։ Վճիռը մնացած մասով թողնել անփոփոխ։ Որոշման մեջ վերաքննիչ դատարանը նշել է. Սույն գործի քննության ընթացքում Facebook-յան օգտատեր Մարինա Պողոսյանի լրատվական գործունեությամբ զբաղվելու փաստը ապացուցված չլինելու պայմաններում, ինչպես նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ վեճի առարկա հրապարակումը տեղի է ունեցել ֆիզիկական անձ Մարինա Պողոսյանի Facebook-յան էջի միջոցով, որը չի կարող գնահատվել որպես լրատվության միջոց, վերաքննիչ դատարանը գտնում է, որ նշված տեղեկությունը չի կարող համարվել լրատվության միջոցով տարածված։ Արդյունքում վերաքննիչ դատարանը գտնում է, որ բացակայում է քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասի առաջին կետով սահմանված պաշտպանության միջոցի կիրառման հիմքը։ Այստեղ միջանկյալ նկատենք, որ 1999 թվականի հունվարի 1-ին ուժի մեջ մտած քաղաքացիական օրենսգրքի այս իրավահարաբերության ծագման պահին եղած խմբագրությամբ պատվին, արժանապատվությանը կամ գործարար համբավին պատճառված վնասի հատուցման կարգը եւ պայմանները վերտառությամբ 1087.1 հոդվածի 8-րդ մասը սահմանում է։ Զրպարտության դեպքում անձը կարող է դատական կարգով պահանջել հետեւյալ միջոցներից մեկը կամ մի քանիսը։ Եթե զրպարտությունը տեղ է գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ, ապա լրատվության այդ միջոցով հրապարակայնորեն հերքել զրպարտություն համարվող փաստացի տվյալները եւ կամ հրապարակել դրանց վերաբերյալ իր պատասխանը։ Հերքման ձևը եւ պատասխանը հաստատում է դատարանը ղեկավարվելով զանգվածային լրատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Վճռաբեկ դատարանը քննելով վերաքննիչ քաղաքացիական դատարանի այս որոշման դեմ Արտակ Զեյնալյանի բերած վճռաբեկ բողոքը քննության ընդունելու հարցը 2023 թվականի հոկտեմբերի 11-ին որոշել է վճռաբեկ բողոքը վարույթ ընդունելը մերժել։ Դիմողը Սահմանադրական դատարանի ուշադրությունն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ հաճախ որոշ օգտահաշիվներ անհամադրելի քանակով հետևորդներ են ունենում, քան լրատվության միջոցները։ Դիմողի գնահատմամբ 101 բաժանորդ ունեցող լրատվության միջոցով տարածված զրպարտության հետագա տարածումը դադարեցնելը, զրպարտությունը հեռացնելը, հերքում տարածելը որպես իրավական պաշտպանության միջոցներ նախատեսված են, սակայն միլիոնավոր հետևորդներ ունեցող օգտահաշվից հնարավոր չէ։ Դիմողի պնդմամբ օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասը չի նախատեսում զրպարտությունը սոցիալական հարթակի օգտահաշվից հեռացնելու, նույն վայրում հերքում հրապարակելու կարգ ու պայման, իսկ զանգվածային լրատվության մասին օրենքի 3-րդ հոդվածը սոցիալական հարթակում գործող օգտահաշիվը չի դիտարկում որպես լրատվության միջոց։
Արդյունքում դիմողը եզրակացնում է, որ օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասը չնախատեսելով զրպարտությունը սոցիալական հարթակի օգտահաշվից հեռացնելու, նույն վայրում հերքում հրապարակելու կարգ ու պայման եւ զանգվածային լրատվության մասին օրենքի 3-րդ հոդվածը սոցիալական հարթակում օգտահաշիվը չդիտարկելով որպես լրատվության միջոց չեն համապատասխանում Սահմանադրության 3-րդ, 23-րդ, 31-րդ, 61-րդ, 63-րդ եւ 75-րդ հոդվածներով ամրագրված իրավակարգավորումներին։ Ամփոփելով, դիմողը խնդրում է անվավեր ճանաչել Քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասի դրույթը։ Սույն գործով սահմանադրաիրավական վեճի շրջանակներում Սահմանադրական դատարանն անհրաժեշտ է համարել անդրադառնալ հետևյալ հարցադրմանը. Արդյոք օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասն այնքանով, որքանով չի նախատեսում լրատվական գործունեություն չիրականացնողի համացանցում տարածած տեղեկատվության մեջտեղ գտած զրպարտության դեպքում անձի կողմից դատական կարգով զրպարտություն համարվող փաստացի տվյալները հրապարակայնորեն հերքելու եւ կամ հրապարակայնորեն դրանց վերաբերյալ իր պատասխանը ներկայացնելու եւ կամ դրանք հեռացնելու պահանջ ներկայացնելու օրենսդրական հնարավորություն համահունչ է Սահմանադրության 31-րդ հոդվածով երաշխավորված իրավունքին, հաշվի առնելով նաև Սահմանադրության 75-րդ հոդվածով ամրագրված հիմնական իրավունքների եւ ազատությունների արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ կառուցակարգերի եւ ընթացակարգերի առկայության սահմանադրաիրավական պահանջը։ Ելնելով գործի քննության արդյունքներից Սահմանադրական դատարանը որոշեց. Հայաստանի Հանրապետության Քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասն այնքանով, որքանով լրատվական գործունեություն չիրականացնողի կողմից համացանցում տարածված զրպարտության դեպքում շահագրգիռ անձի համար չի նախատեսում զրպարտությունը հերքելու, դրա պատասխանը ներկայացնելու, այն հեռացնելու կամ վերը նշված կարգավորումներին համարժեք այլ հնարավորություն, ճանաչել Սահմանադրության 31-րդ հոդվածին, 75-րդ հոդվածի հետ համակցությամբ հակասող եւ անվավեր։ Գործի փաստական հանգամանքները հետևյալն են։ 2018 թվականին իմ հարցազրույցներից մեկը, որը տարածվել էր Facebook-յան օգտատերերից մեկի կողմից, քննադատական վերնագրով, անհամաձայնության վերնագրով, դրա տակ կատարվել էր զրպարտչական գրառում, եւ որը արատավորում էր իմ պատիվը եւ արժանապատվությունը։ Ես դիմեցի դատարան պահանջով ոչ միայն տրամադրել դրամական փոխհատուցում, այլ նաեւ հեռացնել հրապարակումը։ Սակայն դատարանները մերժեցին իմ այս պահանջը, ասելով, որ նման պահանջ կարելի է ներկայացնել միայն զանգվածային լրատվության միջոցով արված զրպարտության պարագայում։ Իսկ եթե հրապարակումը կատարվել է սոցիալական ցանցում, ապա օրենքը նման պաշտպանության միջոց չի տալիս։ Ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաները հանգեցնում են հետևյալին, որ որևէ օգտատիրոջ կողմից հրապարակում անելուց հետո այն կարող է դառնալ շատ ավելի հասանելի, շատ ավելի տարածվող, քան որևէ տպագիր զանգվածային լրատվության միջոցի կամ որևէ հեռուստատեսության կամ ռադիոյի կողմից կատարված հրապարակում։ Ասեմ ավելին, նաև այն մոդելները, որոնք գործում են համացանցում, այդ նույն հրապարակումը կարող են պարբերաբար վերահրապարակել։ Եվ դրա ազդեցությունը բացական շատ ավելի մեծ կարող է լինել, քան որևէ մամուլի օրգանով կատարված զրպարտությունը, հրապարակված զրպարտությունը։ Մի քանի անգամ դատարանների առջև մենք վեր ու վար անելուց բարձրացրեցինք այս հարցերը, սակայն դատարանները անդրդվել էին եւ մերժեցին մեր պահանջը հղում անելով օրենքի դրույթին։ Նաև մենք միջնորդել էինք դատարաններին կասեցնել գործի վարույթը եւ դիմել Սահմանադրական դատարան։ Սակայն նաև այդ միջնորդությունները մերժվեցին։ Մեր դիմումը Սահմանադրական դատարան ընդունվեց վարույթ, վիճարկում էինք ոչ միայն Քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասը, որ այդ պաշտպանական ընթացակարգերն ու կառուցակարգերն են նախատեսում, այլ նաև զանգվածային լրատվության մասին օրենքի դրույթները։ Մենք կարծում ենք, որ պետք է զանգվածային լրատվության միջոցների մասին կարգավորումները սկսեն տարածվել նաև սոցիալական ցանցերի օգտատերերի նկատմամբ, քանզի նրանք ոչնչով իրենց տարածվածությամբ, իրենց հասանելիությամբ չեն զիջում մամուլի օրգաններին։ Թեև Սահմանադրական դատարանը կարճեց գործի վարույթը զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի մասով, սակայն շատ ուշագրավ դիտարկումներ է արել նաև այս ուղղությամբ։ Սահմանադրական դատարանը հաստատեց մեր թեզերը։
Պետք է նաև ասեմ, որ պատասխանողը, տվյալ դեպքում ազգային ժողովը, գտնում էր, որ օրենքը չի ակասում սահմանադրությանը եւ գրված է այնպես, որ դա պետք է պաշտպանի մարդու պատիվն ու արժանապատվությունը, հնարավոր է իրականացնել պաշտպանություն արդյունավետ ձևով։ Սահմանադրական դատարանը հերքեց պատասխանող կողմի ազգային ժողովի դիտարկումներն ու փաստարկները եւ հաստատեց մեր փաստարկները, գտնելով, որ մարդը պետք է ունենա նաեւ պաշտպանություն սոցիալական ցանցերում կատարված զրպարտությունից։ Եվ այս գործը հիմք է դարձել, որպեսզի մենք ներկայացնենք վերաբացման դիմում Վճռաբեկ դատարան, որպեսզի գործը վերաբացվի եւ նորից քննվի արդեն նոր իրողությունների սահմանադրական դատարանի կողմից սահմանված իրավակարգավորումների լույսի ներքո։ Այսօր կզրուցենք սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանի հետ։ Պարոն Շաթիրյան, սահմանադրության որ հոդվածների լույսի ներքո է դիտարկել դատարանը դիմումով բարձրացված հարցերը քաղաքացիական օրենսգրքի 1087.1 հոդվածի 8-րդ մասի կարգավորումների համատեքստում։ Մինչ հարցի պատասխանին անդրադառնալը նշեմ, որ սույն անհատական դիմումով ըստ էության վիճարկվում էր քաղաքացիական օրենսգրքի 1087 առաջին հոդվածի 8-րդ մասով ամրագրված վերաբերելի կարգավորումների սահմանադրականությունը մեծարգո օրենսդրական բացի համատեքստում, իսկ վիճարկվող նորմը իրավահարաբերության ծավալապահը գործող խմբագրությամբ սահմանում էր հետևյալը. Եթե զրպարտությունը տեղ է գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած հայտարարության մեջ կամ տեղեկատվության մեջ, ապա լրատվության նույն միջոցով անձը կարող է պահանջել հերքել զրպարտություն համարվող փաստացի տվյալները եւ կամ հրապարակել դրանց վերաբերյալ իր պատասխանը։ Հերքման ձևն ու պատասխանը արդեն սահմանում է դատարանը ղեկավարվելով զանգվածային լրատվության մասին օրենքով։ Սրա հետ մեկտեղ սա վիճարկվող նորմի 8-րդ մասի ըստ էության առաջին կետն էր եւ երկրորդ կետը կրկին իրավահարաբերության ծագման պահին գործող խմբագրությամբ սահմանում էր, որ անձը կարող է պահանջել նաև սահմանված նվազագույն աշխատավարձի մինչև 2000 պատիկի չափով փոխհատուցում վճարել, նույն դեպքում առավելապես շեշտադրումը կատարվում էր առաջին կետով ամրագրված կարգավորման վրա։ Այս առումով սույն սահմանադրաիրավական վեճի շրջանակում որպես պարզման ենթակա հանգամանք սահմանադրական դատարանի կողմից առանձնացվեց մասնավորապես հետևյալ հարցադրումը. Արդյոք քաղաքացիական օրենսգրքի համապատասխան նորմա, նկատի ունեմ 1087 կետ առաջին հոդվածի 8-րդ մասը, այնքանով, որքանով չի նախատեսում լրատվական գործունեություն չիրականացնողի համացանցային կայքում զրպարտություն տեղ գտնելու դեպքում զրպարտություն համարվող փաստացի տվյալները շահագրգիռ անձի կողմից, պայմանական ասած տուժողի կողմից դատական կարգով հերքելու եւ կամ դրանց վերաբերյալ պատասխան ներկայացնելու եւ կամ դրանք հեռացնելու պահանջ ներկայացնելու օրենսդրական հնարավորություն համահունչ է սահմանադրության 31-րդ հոդվածին։ Սահմանադրության 31-րդ հոդվածը վերաբերում է մասնավոր եւ ընտանեկան կյանքի, պատվի եւ բարի համբավի անձեռնմխելիությանը։ Ըստ այդմ ազդարարում է, որ յուրաքանչյուր ոք ունի վերաբերելի մասով պատվի եւ բարի համբավի անձեռնմխելիության իրավունք։ Սրա հետ մեկտեղ սահմանադրական դատարանը վիճարկվող օրինադրույթի սահմանադրականությունը գնահատելիս սահմանադրության 31-րդ հոդվածի հետ համակցության մեջ դիտարկեց նաև սահմանադրության 75-րդ հոդվածով ամրագրված կարգավորումները։ Եթե համառոտ ձևակերպեմ, խոսքը վերաբերում է իրավունքների եւ ազատությունների արդյունավետ իրականացման կառուցակարգերին եւ ընթացակարգերին։ Բնականաբար այս պայմաններում սահմանադրական դատարանը չէր կարող անդրադառնալ անձի արժանապատվությանը, որի վերաբերյալ կարգավորումները բովանդակում հենց սահմանադրությունը։ Սահմանադրության ամփոփելի 3-րդ հոդվածով հռչակելով, որ Հայաստանի Հանրապետությունում մարդը բարձրագույն արժեք է, իսկ մարդու անօտարելի արժանապատվությունը նրա իրավունքների եւ ազատությունների անկախտելի հիմքն է։ Սրա հետ մեկտեղ սահմանադրության 23-րդ հոդվածն է ամրագրում, որ մարդու արժանապատվությունը անխախտելի է։ Եվ այս պայմաններում ըստ էության կարելի է փաստել, որ
արժանապատվությունը բացարձակ պաշտպանության ենթակա սահմանադրական արժեք է, որը կանխորոշում է իրավունքների եւ ազատությունների ինչպես ծավալ, այնպես էլ բովանդակությունը։ Արժանապատվություն եզրույթի սահմանադրաիրավական բովանդակության բացահայտմանը սահմանադրական դատարանը բազմիցս է անդրադարձել իր մի շարք որոշումների շրջանակում եւ այս առնչությամբ արտահայտել է ֆունդամենտալ իրավական դիրքորոշումներ, որոնք մասամբ մեջբերված են նաեւ սահմանադրական դատարանի վերաբերելի ՍԴՎ 1752 որոշման շրջանակում։ Իսկ այդ որոշմամբ սահմանադրական դատարանը ինչպիսի իրավական արձանագրումներ կատարեց եւ ինչ դիրքորոշումներ արտահայտեց, խնդրում եմ մի քիչ մանրամասնեք։ Նախ սահմանադրական դատարանը արձանագրեց, որ օրենսդիրը հաշվի առնելով անձի պատվի, արժանապատվության եւ գործարար համբավի պաշտպանության առանձնահատուկ կարեւորությունը, ըստ էության ի թիվս այլնի նաեւ քաղաքացիական օրենսդրությամբ է նախատեսել նշված սահմանադրական արժեքների պաշտպանությանը միտված կամ երաշխավորմանը միտված կարգավորումներ։ Խոսքը առաջին հերթին վերաբերում է քաղաքացիական օրենսգրքի 19-րդ հոդվածով նախատեսված կարգավորումներին, որոնց համապատասխան անձի պատիվը, արժանապատվությունը եւ գործարար համբավը ենթակա են պաշտպանության այլ անձի կողմից հրապարակայնորեն արտահայտված վիրավորանքից եւ զրպարտությունից։ Եվ այս համատեքստում հենց քաղաքացիական օրենսգրքի 1087 հոդվածի առաջին մասով է ամրագրված, որ անձը, որի պատիվն ու արժանապատվությունը արատավորել են վիրավորանքի կամ զրպարտության միջոցով, կարող է դիմել դատարան վիրավորանք հասցրած կամ զրպարտություն կատարած անձի դեմ։ Տվյալ պայմաններում ըստ էության խնդիրը ավելի հստակ ցույց տալու համար իրավիճակը հետևյալն էր։ Սահմանադրական դատարանը արձանագրեց, որ այո, հերքման եւ կամ պատասխանի հրապարակման պահանջ նախատեսելու կանոնակարգումներ քաղաքացիական օրենսգրքի վիճարկվող նորմը բովանդակում է, սակայն խոսքը վերաբերում է այն իրավիճակներին, երբ զրպարտությունը տեղ է գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ։ Այսինքն, այսպես ասած, զրպարտչական բնույթի հրապարակումը կատարել է լրատվական գործունեություն իրականացնողը։ Այս առնչությամբ մանրամասն կանոնակարգումներ է բովանդակում զանգվածային լրատվության մասին օրենքը։ Ինչ վերաբերում է, ինչը բնորոշ է նաև սույնանատական դիմումով բարձրացված հարցին, լրատվական գործունեություն չիրականացնողի համացանցային կայքում, այդ թվում սոցիալական ցանցերում գործող անձնական օգտահաշիվների միջոցով զրպարտչական տեղեկություններ տարածելուն, հրապարակումներ տարածելուն, ապա ըստ էության կարելի է փաստել, որ քաղաքացիական օրենսգրքով նախատեսված քիչ առաջ մեջբերված կարգավորումը ըստ էության նման իրավիճակների պայմաններում կիրառելի չէ։ Ավելին, սահմանադրական դատարանն արձանագրեց, որ օրենսդիրն առհասարակ չի նախատեսել լրատվական գործունեություն չիրականացնողի համացանցում տեղ գտած զրպարտությունը հեռացնելու, ամբողջությամբ կամ մասամբ հեռացնելու հնարավորություն։ Այսինքն այսպիսի օրենսդրական հնարավորություն գործող օրենսդրական կարգավորումների պայմաններում նախատեսված չէ։ Իսկ ամբողջ խնդիրն էլ հենց գալիս է այստեղից, որովհետև նախ սահմանադրական դատարանը անդրադառնալով վճռաբեկ դատարանի նախադեպային պրակտիկային խնդրի մասով փաստեց, որ քաղաքացիական օրենսգրքի 1087 կետ առաջին հոդվածի 8-րդ մասի առաջին կետը վճռաբեկ դատարանի արտահայտած նախադեպային դիրքորոշումների համաձայն կամ դրանց համապատասխան ըստ էության վերաբերելի է այն զրպարտությանը, որը տեղ է գտել լրատվական գործունեություն իրականացնողի տարածած տեղեկատվության մեջ։ Եվ այս առումով, որպես օրինակ, վկայակոչված է համապատասխան քաղաքացիական գործով վճռաբեկ դատարանի 2024 թվականի հունիսի 10-ի համապատասխան որոշման մեջ արտահայտված մոտեցումը, դիրքորոշումը։ Սույն գործի անհատական հանգամանքներն էլ հանգում են նրան, որ դիմողի պատիվն ու արժանապատվությունը արատավորվել են ֆիզիկական անձի կողմից սոցիալական ցանցում, տվյալ դեպքում Facebook սոցիալական ցանցում համապատասխան հրապարակում կատարելով։ Իսկ երաստիճան դատական համակարգի դատարաններն այս առումով գտել են, որ քանի որ խնդրու առարկա հրապարակումը տեղի է ունեցել կամ տեղ է գտել ֆիզիկական անձի Facebook սոցիալական ցանցի միջոցով, վերջինս չի կարող գնահատվել որպես լրատվության միջոց։ Ըստ այդմ էլ համապատասխան հաշվի օգտատերը կամ օգտահաշվի տերը չի կարող գնահատվել որպես լրատվական գործունեություն իրականացնող ֆիզիկական անձ։
Եվ հենց դիմողը այս համատեքստում էր համապատասխան հարցադրումը կամ հարցադրումները բարձրացրել իր անհատական դիմումի շրջանակում Սահմանադրական դատարանի առջև։ Այս առումով Սահմանադրական դատարանը հղում կատարեց նաև 2011 թվականի նոյեմբերի 15-ի ՍԴՎ 997 որոշմանը, որը ևս վերաբերելի խնդրի մասով ֆունդամենտալ դիրքորոշումներ է բովանդակում, այն առումով, որ արատավորող արտահայտությունների տեղեկությունների արդյունքում պատճառված վնասի դեպքում ըստ էության առաջնահերթորեն պետք է կիրառվեն ոչ նյութական փոխհատուցման ձևերը։ Եվ սույն որոշման շրջանակում նկատի ունեմ ՍԴՎ 1752 որոշումը, Սահմանադրական դատարանը փաստեց, որ նկատի առնելով, որ անձի պատիվ արժանապատվությունը գործարար համբավը ոչ նյութական բարիքներ են, դրանց պաշտպանության միջոցների շարքում նախապատվությունը կամ առաջնահերթությունը պետք է տրվի ոչ նյութական փոխհատուցման ձևերին։ Եվ ի վերջո սույն անհատական դիմումով վիճարկվող դրույթի սահմանադրականության ստուգման արդյունքներով Սահմանադրական դատարանը որոշեց, որ Քաղաքացիական օրենսգրքի 1087 կետ առաջին հոդվածի 8-րդ մասը այնքանով, որքանով լրատվական գործունեություն չիրականացնողի համացանցային ցանցում, կայքում զրպարտություն տեղ գտնելու դեպքում շահագրգիռ անձի համար չի նախատեսում այն հերքելու, դրան պատասխան ներկայացնելու, այն հեռացնելու կամ վերոնշյալ կարգավորումներին համարժեք որևէ այլ հնարավորություն, ըստ էության հակասում է Սահմանադրության 31-րդ հոդվածին 75-րդ հոդվածի հետ համակցության մեջ։ Իսկ Սահմանադրական դատարանի այդ որոշման կատարման մասով ինչ-որ գործընթաց կա։ Որքանով ես եմ տեղյակ, շուրջ 1 ամիս առաջ իդրաֆտում տեղադրվել է Արդարադատության նախարարության կողմից մշակված համապատասխան օրինագծերը, խոսքը վերաբերում է Քաղաքացիական օրենսգրքում առաջարկվող լրացումներին եւ փոփոխություններին, եւ մյուսը զանգվածային լրատվության մասին օրենքում։ Ըստ էության քննարկման փուլը, այսպես ասած, դրանք հանրայնացվել են, քննարկման փուլը ավարտվել է, հետո ինչ կլինի դժվարանում եմ ասել։ Բոլոր դեպքերում այս օրենսդրական փոփոխությունների լրացումների հիմքում ըստ էության դրվել է հենց ՍԴՎ 1752 որոշումը, դրա շրջանակում արտահայտված իրավական դիրքորոշումները։ Շնորհակալություն։ Շնորհակալ։ Հաղորդաշարը պատրաստում է Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպությունը, Հայաստանում Նիդերլանդների թագավորության դեսպանության ֆինանսական աջակցությամբ։